Օգոստոսի 17-18-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից ռադաթարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 20 անգամ։ Այդ ընթացքում տարբեր տրամաչափի ռադիկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 230 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Գործնականում անհնար է վերահսկողություն իրականացնել հանրապետության բոլոր ջրային տարածներում, որտեղ մարդիկ իրենց հանգիստն են անցկացնում։ Պայմանավորված դրանով մարդիկ առաջին հերթին իրենք պետք է զգուշ լինեն և պահպանեն անվտանգության նորմերը, որպեսզի խուսափեն դժբախտ պատահարներից։ Համարյա ամեն տարի հանրապետության տարածքում մահվան ելքով ջրահեղձման դեպքեր են գրանցվում։ 2015 թվականին գրանցվել է մահվան ելքով 1 դեպք, այս տարի արդեն գրանցվել է նման 2 դեպք։ Երկու դեպքում էլ երջանիկ պատահականության մոտակայքում գտնվող փրկարարների և քաղաքացիների շնորհիվ հաջողվել է փրկել ջրահեղձվածներին։ Առաջին դեպքը գրանցվել է Սարսանգի ջրամբարում, որտեղ ջրասուզակների և առաջին օգնության պարապմունքներ էին անցկացնում փրկարարները։ Սույն թվականի հուլիսի 20-ին համաձայն հիմնական միջոցառումների պլանի արագարձակման հատուկ ստորաբաժանման ջրափրկարարների խումբը պարապմունքներ անցկացնում Սարսանգի ջրամբարում։ Ժամը 6:37-ի կողմերը հայտարարել էի պարապմունքների մասնակի ավարտ և ազնակազմը զբաղվում էր հադերձանքի մաքրման և դասավորման գործով, երբ լսեցինք և այդ ժամանակ լսեցինք տարօրինակ ձայներ, նայելով այդ կողմ տեսանք, որ երկու հոգի ջրահեղձում են և օգնության են կանչում։ Առանց երկար մտածելու փրկարների խումբը նետվեց դեպի այդ վայր և ռոպեներ անց նրանց կարողացանք ջրից հանել։ Եկալ ենք վարձտե հանգստանանք, հարազատները մախբեր գել մեր պեսան, նին մտալ վարլաղանան, տակնրալ տղերք ստեղնլել, եկալ ենք դուսնկալ, շատ շնորհակալ ենք հյուրենց ծանա։ Նշված դեպքից հետո նման պատահարներից խուսափելու նպատակով արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի հրամանով Սարսանգի ջրամբարում փրկարարների կողմից իրականացվում է շորժորյա հերթապահություն։ Երկրորդ դեպքը գրանցվել է 3 օգոստոսի 17-ին։ Ժամը 17:58-ին Մարտակերտի շրջանի բնակության և տարածքների պաշտպանության բաժանմունքի պետից ահազանգ է ստացվել, որ Խաչեն գետում ջրահեղձվել է 2 քաղաքացի, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Մինչ ահազանգով մեկնած փրկարարների տեղ հասնելը դեպքի վայրում գտնվող Ստեփանակերտի բնակիչ Արեն Ծատրյանի ջանքերով ջրահեղձվածները դուրս են բերվել ջրից և տեղափոխվել հիվանդանոց։ Ըստ բժիշկների, տուժածներից մեկի վիճակը գնահատվում է բավարար, մյուսինը ծանր։ Շուտապույտ առողջություն մաղթելով տուժածներին և շնորհակալություն հայտնելով քաղաքացուն իր քաղաքացիական պարտքը բարեխղճորեն կատարելու համար, կրկին դիմում ենք մեր բնակչությանը և հիշեցնում անվտանգության մի շարք կանոնների մասին, որոնց հետևելը կօգնի զերծ մնալ ջրում տեղի ունեցող դժբախտ պատահարներից։ Երեխաներին մի թողեք ջրի մոտ առանց հսկողության։ Լողալու գնալուց միշտ ձեռքի տակ ունեցեք լողոնակ միջոցներ։ Երբեք մենակ ջուր մի մտեք և միայնակ մի լողացեք, ինչքան էլ հիանալի լողորդ լինեք։ Լողալու ընթացքում կատակ մի արեք, իրար մի քաշքշեք, մի փորձեք սուզել և այլ։ Ոգելից խմիչք օգտագործած վիճակում երբեք ջուր մի մտեք և լողացեք։ Լողաշրջանը շարունակվում է, հուսանք, որ հետևելով անվտանգության կանոններին այն կավարտենք առանց նոր պատահարների։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։ Լեոնիդ Ներսիսյանը Մոսկվայում է բնակվում։ Ռազմական վերլուծաբանի 8-ամյա փորձ ունի։ Արցախ ժամանել է սահմանում տիրող իրավիճակին ավելի մանրակրկիտ ծանոթանալու համար։ Արցախի երիտասարդների զարգացման կենտրոնն էլ առիթն օգտագործել և նրա մասնակցությամբ քննարկում է կազմակերպել։ Ինչ սպասելիքներ ունենանք, որովհետև հասարակական դաշտի ներկայացուցիչները այդքան իրազեկված չեն այսօրվա մեր բանակի գործողություններին, թե ինչքանով են պատրաստ պատերազմելու, ինչ ունենք, ինչ չունենք, արդյոք Ադրբեջանի հետ համեմատելով մեր բանակը այնքան ուժեղ է, որտեղ տարբեր սոցցանցերում, տարբեր քննարկումների ժամանակ տարբեր հարցադրումներ են լինում։ Կլոր սեղանի ընթացքում քննարկվել են ապրիլյան պատերազմի ժամանակ տեղի ունեցած իրադարձություններն ու այսօրվա իրավիճակը։ Վերլուծաբանը համեմատական է անցկացրել Պաշտպանության բանակի և ադրբեջանական զինուժի միջև։ Ադրբեջանական բանակը չունի հարձակվող կողմին անհրաժեշտ ուժը, վստահեցնում է վերլուծաբանը։ Առավելությունները, որ մեր Ղարաբաղի բանակը
ավելի լավ պատկատով կա ունի, ավելի լավ մոտիվացիա, քան Ադրբեջանը, ինչ-որ կապված է տեխնիկայի հետ, քանակությամբ բավականին շատ է հայկական տեխնիկան, այդքան էլ չի ստուպածանում Ադրբեջանին, մի քիչ որոշ ոլորտներում, օրինակ բրոնի տեխնիկայում, качественный перевес կա, наступающий կողմի համար դա մեկ է տենց преимущество չի տալիս, որ իրանք կարանան կռիվը կրեն. Կամ բլիցկրիգ ինչ որ կանան անեն։ Բանախոսին նաև հարցեր են ուղղվել վերլուծությունների եւ համատեղ քննարկումների շնորհիվ էլ մասնակիցները ստացել են հետաքրքրող հարցերի պատասխանները։ Փորձագետի պարզաբանումներից հետո կարող եմ ասել, եւ որ ես շատ հանգիստ եմ եւ ուրախ եմ, որ այսօր մեր Արցախը ունի այսպիսի բանակ եւ ուրախ եմ, որ մեր սահմաններում կանգնած տղաները և մեր ժողովուրդը այսքան պատրաստ է և ոգով ուժեղ է։ Արություն Մկրչյան, Մերուժա Մարտիրոսյան, օր